cenzura jest dusa, dusa, ta su plusa, plusa, kiapi pusa, to pyr. Esu mora cenzura jest dusa, dusa, ta su plusa, plusa, kiapi pusa, to pyr. Ale Tomasik, wenn sich Kuchi laurig geworden ga, wabschen ich lieb ja. Ara lav targar esun es genna zekret ja ach belara. Edran kjorpa wacht man es kuna me mach bel. Chöö. Ara etran en kanem kuna le tim kalira en zanik shot ates ja. Ara lav tagavari na turiyeti tens bozzi tarosi kura. Apa du gida sin chara lav targi ansan kara chara lav ches. Ara vat es beno. Ara lav ach bel mi porsa. Tes lav chikando ne keskilo el krate irara. Ara Thomas, ich sag Organismus chachta wieder, ara zerrig, Lutz, ara zistit, mistit, ara aschkis gali das Elatzak. Eisinke. Ara so charme, da gis gat getümmelach. Heute waren wir schon kein kleiner Jesu. Ara scherz da bis Million Thomas, ich radia 30 Jahrzehn im Ara Borde etam schon. Hele etian vera. Uch, gai nie etam Ara. Wenn du ich wie chaka vor, ja. Hast du nicht gemacht, Gabel? Ha, wo tschisch, Papa sagt, scherrig, wo schmet panchi jogi. Gante na nima nam pudza brnen kunen. Nekam vopšim etima pudz kunelu. Prasi vera kajna cenelu, meli? Canot dem karrast, kali? Moti kanema asma aziz. Smet kami tare kanestu? Smet kisan meg. Malasi eskez mirku tare aračanem poche, li? Nuin arca tavi, li nuin zevi asir kisan meg tare kanem. Medvons haskenem. Malasi inger jan jesen maartkan cishteme vorere kurish pan asa cilne mesor urish. Taga ahchik sarčaranum nestaz khosalu cenelu, mes ahchika kultura kanes kisuma khosal khosal istagu nerveri vera azdum edes. Ma az dillesi el asum, čas kezi tavalit kultura kan khosalu nesma, š normal khosal pan askenang. Neki pogi seganis med gyada gal asma ahpilis asma cavatanem. Des kuri ki khosal im dure besam teka vuzum ez duge natun jes kisharunakem. Deputata meke lagarken kafe un nesta cenelu. Sano tane me ne li irare des deputata sma jes 40 tarikanem deputatem u lari vartarem. Sagarkene farun asma de jese 30 tarikanem marmna vajarem bezde kuisem. Այս տղեն մտ կեշ աղջիկա փողոցում տենում, ուզումա բոցեր արածլնի վրեն էլի։ Նայեմ նայեմ ասմա, քուրիկ ջան, բայց որ դեղից ես գալի, որ։ Ասմա գեղեցկության սրահից։ Ասմա, երևի փագ էր, հա։ Ոշ մտ մեծ որով աղջիկա նստած ելնում տրանսպորտ, նա տղայ տղայ ելնում, ուզումա նստի սրա որը նստած ալնեմ, չի կարում տեղավորվես։ Ասմա քուրիկ ջան, գորդ քաշենյան նստեմ, երիտասարդ ասմա մի քիչ կուլտուրական խոսա, ասմա որ չի, ասմա բա ոնց ասեմ։ Ասմա կարա շատ կոմպլիմենտներով Հավեսով ասես էլի, ասմա օրինակ ոնց, ասմա օրինակ կարաս ասես տորթը քաշի ենքում նստեմ, ասմա ոյ հալալա հորդ, որ երկու ձվով ասես տորթը տխե։ Այլ մետ ֆուտբոլիստ ալնում, էթ մա աղջիկ ուզելու, հերը հարցնում ասմա տղա ջան, բա ինչով ես զբաղվում, ինչ աշխատանք ունես էլի, ասմա դե ֆուտբոլիստ եմ, ձյաժ ջան, ասմա էդի որնա, ասմա դե ոնց ասեմ, գնդակը գցում ենք դեմներս ու տենց գնդակի հետևից վազում ենք էլի, ասմա տղա ջան, ասմա Անունը ինչ ես դրել, էլի սիկտիրելի գնա, ոչ մի քեզի աղջիկ չունեմ տալու։ Նայեք հիմա, մի որոշ ժամանակ ասում եմ, նաթ ուրիշ տղայա գալես աղջկան ուզելու, ասում եմ՝ տղա ջան, դու ինչ ես աշխատում, ինչով ես զբաղված, բան ասում եմ՝ դե վազորդ եմ էլի, օպա ջան։ Ասում եմ՝ վազորդը որնա։ Ասում եմ՝ դե վազում եմ էլի, միշտ վազում եմ։ Արա ասում ես սիկտիրելի գնա, ասում այն օր մեկ եկել էր, գոնե մի բան անում էր, գնդակը գցում դեմը նոր էր վազում, դու լրիվ յամբախտի վազող ես արա։ Անգերնգերուհի բալկոնում կանգնած այտենց իրիկ բաժամը ալնում, զրուցելուց են ալնում, մեկ էլ ես աղջիկը տղուն ասմա, սիրելիս ասմա, երազանք պայտես աստղնգա, ասմա դու աննասում չես ասմա, պերևի արևան գագոն սիգարետի բիչոքը կցես։ Ուրեմ ես ընգերուհի իրարետ կրված են ալնում, ես ընգերուհին ոպշում վրա-վրա զանգմա, վրա-վրա զանգմա, ես ընգերը գժված հետա զանգմ, ասմա հա ինչ այլ է, ասմա ոչ մի բան, ասմա բախես զանգը, պատահական ձեռը սակտես, պատահական ատես 20 անգամ ձեռդ կպավ, հա։ Մի հատ պապի կայնա ծալլում, մեկր տենում մի հատ աղջիկ լացումա, ասմա աղջիկ ջան, ինչի համար ես լացում, ասմա որովհետև գնաց, է աղջիկ ջան, ասմա մի տանջվի, ասմա եթե սիրես չեր գնա, բայց ինչի պետի ավտոբուսի ինձ սիրի։ Ընգերուհին ընգերոջ է SMS է գնում, կյանքս ես քեզ լավ նորություն ունեմ ասելու։ Ոշմ, ատվետ չկա, մյուս SMS-ն է գրում, լավ նորությունը ասում եմ, ես հղի եմ արդեն, մեկ էլ տակից SMS-ը գալիս,
Դավիթ լողանում աղջիկ ջան։ Սկսեց աղջիկը պատասխանում ասում է. Կներեք պատուկ ով եք։ Ասում ոնց հասկացա այդ երեխու տատին։ Երկու ունգեր իրար երկար ժամանակ տեսած չեն լինում, մի օր տեն մեն ասում է, ինչ կա, չկա, ոնց է սեսիան, այն ասում է, այս սիրած աղջիկ ունեիր ասում է, ինչ վիճակ է բաբշե, հետը չպսակվար էլ է, ասում է, չէ աղբեր, քցես բռնես որոշեց, ասես որ ես աղքատ եմ, բա, ասում է, բա չէ ասի արա, որ քերիդ հարուստ է, էլի, ասում է, ասեցի էլի աղբեր, ասում է, հետո բան չփոխվավ, ասում է, փոխվավ աղբեր, ասում է, օրինակ ինչ, ասում է, հիմա ինքը իմ քերակինն է։ Ես աղջիկը մորը հարցնում ասում է, մամա, որ ես ամուսնանամ, դու կլացես։ Ասում է, հա, բալես, հա, այդ տղում արա ինքան կլացեմ։ Ուրեմ հարսանի քալնում, ես ազաբ աղբերը, ոնց որ այդ ժողովրդից մի 10 րոպե շուտ գալիս է զալ, մուզիկանտները նստած են ելնում։ Ասում է, տղեք, պատրաստեք, սաղ տոշնի, հա, ասում է, հա, աղբեր, սաղ տոշնի, ասում է, սաղ նորմալ է արդեն, պատրաստ եք, ասում է, հա, մեռնեք, ես սաղ նորմալ է։ Ասում է, դե ես երկու րոպեից հարսնու պես մտնեմ նստմտ հավեսով կծտծունեք ապե։ Արա հարսնի քալնում, ոբշեմ, հասնում ես տորթը կտրելու պահը, տորթը կտրում են սաղին տորթ հասնում ես, փեսուն չի հասնում, բան, բան իխույասի բա ես փեսին դրվում ա ոբշեմ, էլ նմքը վուրքի ավար կրլարտոցի բան, ոնց է լավանձի տորթ չէ ասավ էտ ոնց կտրիք բան, բան, արա սազաբ աղբերնա քավորնա բաննա գալի հավքվում են, արա պեսա ջան ասում են թարգել եղած է մինա տորթ, արա տորթի մր չարժիս ես պատմություն շինած, ասում է զաթը դու էլ գիշերը հարսին ես քունելու, մը կլիրս կերել է կովոր տորթ կերել է թոյնել է թե քունի։ Հարսնի քալնում, էլեխին հորը հարսնում ասում է, պապա բա հարսիկին խեն տարել են սենյակ, ասում է տղես ասում է, հարսին ումի հակցնում են, շորերն են հակցնում, ասում է բա պես են խին դեջի, ասում է պես են գիշերն է հակցնելու տղես։ Ուրեմ հարսնի քալնում, ես հարսնիքի վաղթ մեկը ծխված մերած բաժակը վեկալում ասում է, քավորը մարդ չի, հորը բռնում սրան տանում դուս լխկում բերում է ներս, ես էլի բաժակը վերցում էլ մը քավորը մարդ չի, որ էլի հանում լխկում բերում են, որա մեկ, երկու, իրեք, ես քավորը գժվում ասում էլ է, թողեք ես մարդը շարունակի տենեմ էլ, որ մարդ չեմ, բա ինչ եմ, բաժակը վերցում ասում էլ ձեր ցավը տանեմ, քավորը մարդ չի, քավորը սրբություն է։ Բայց որ խմածալն բաժակը վերցում է, պետի ողջ առողջ ասի խմածը չի կարում, թե լոշը վերցում, ողջար, ողջար։ Արա ուրեմ մեկ է տողում պսակը մեզ հարսնել ստաժավոր ագարկայի ալնում էլի, արս տողել է բանիս բեխաբար չալոտ տիպ, ասում է պապա, բա ես համի սրան ինչ եմ անելու, ասում է տաղաջան, ինքն ենց օպտնի է, կեզի սաղ կսովորասնի, պրոստե քո սարտովա դրա համար պսակում ենք, թե չէ արժանի չի քեզի, ոպշմ ասում է սաղ ինչը կեզի կսովորասնի ինչ անես, ասում է լավ պսակում են, սա առաջի դիշերն ես տղեն լոխի նման նստած, սաղջիկը ֆռում ասում է, բայց ահավոր շոքը, հա, աշկես ես մայկես հանեմ վրից ես, մայկեն հանում ես տղեն ասում է, հա, իրոք շոքականի ես էլ հանեմ, ասում է, բայց շատ շոքականի լիֆս էլ հանեմ, լիֆն էլ հանում ես տղեն ասում է, շատ շոքա, իրոք շատ շոքա, ասում է, բայց շատ շոքականի շելվարս էլ հանեմ, շելվարն էլ հանում ես տղեն, հա, շոքականի ես էլ շելվարս հանեմ, ասում է, բայց ահավոր շոքականի տարուսիկս էլ հանեմ, տարուսիկն էլ հանում ես տղեն, հա, շատ շոքականի ես էլ իմ տարուսիկը հանեմ, մեկ ես նստում են երկար ես տղեն ասում է, հա, բա հիմա ինչ ենք անել, ասում է, ինչ պտի անենք, այ աննաս ունեսը համար կտամ գզանգես թու երկու օքի գլ մեզի կունեն։ Սնորապսակ զույ քալնում, ես հարևանը հարցնում ասում է, արա գագո ջան ասում է, ճիշտ է միքի ճան արմար հարց եմ ուզում տամ, բայց պտի տամ էլ ինենց հետաքրքիր ասում է, դա շենքի մեջ կողի պածես դիկ կողի տունը ես եմ ասում է պատերն իրար կպծ ասում է, արա ասում է կնգատ էտ ոնց ես քունում էլ ասում է, ինչ ես անում որ ամենավերջում էտենց գոռում է, արա ասում այդ ցավը տանեմ ասում այտենց առանձնապես ոչի բան ասում եմ, քունում պրծնում եմ թափում հանգստանում եմ ասում կլիրս մի բանով ուզում եմ սրբեմ ասում պրաստինին եմ տանեմ ասում մի արա, վերմակին եմ տանեմ ասում մի արա, ձեռս գցում եմ զանավեսքին գորը մա ախպեր։ Երկու դեմ դիմացի բալկոնով հարևաններ հանդիպում են, ես մեկ են մեկին ասում արա անգեր ջան ասում քուծնունդը եփա ասում խի ինչի մարես հարցնում, ասում արա ցավը տանեմ քեզի մեծ զանավես կառնեմ ասում որ կնգը ծծտում ես մեր բալկոնից պար զերևումը, մը մեռնեմ քեզ ավել լավ դու քո ծնունդը ասա երբ, ասում խի ախպեր, ասում ես քեզ հեռադիտը կառնեմ նվեր տամ որ լավ տենաս թե ում կնգանեմ ծծծնում։ Ու ամուսնական կյանքի ամենախնդալու պայերից մեկը այն որ սիգարետը թարգած մարդը գիշեր ժամը 3-ին գողտ ու այդ մը կողնի որ մի հատ ծխի, մեկ էլ ընդ է հանդիպումը դիետա պահող կնոջը խալած է լիկի դուրը բացած։ Ես կանով ավարտենք, չենք մորանում բաժանորդագրվել և չենք մորանում սեղմել լայք։ Միշտ նոր հանդիպում։